Չնայած Իսպանիայի թագավոր Ֆելիպե 6-րդի հորդորներին Կատալոնիան առաջ կտանի անկախություն ստանալու նախաձեռնությունը։ Թագավորի ուղերձը շատ լավն էր, ես կարծում եմ, որ 21-րդ դարում անջատականությունը ծիծաղելի բան է, հիմարություն։ No habló ni un momento de los heridos del día del domingo. Ճշմարտությունն այն է, որ անկախության աջակիցների ցույցերը խաղաղ էին, մեր կողմից բռնություն չի եղել։ Կատալոնիայի ղեկավարի փոխանցմամբ խորհրդարանը անկախություն կհրճակի 48 ժամ անց այն պահից, երբ կամփոփվեն քվեների վերահաշվարկի արդյունքները։ Միջդեռ կատալոնացիները ողջունում են իսպանացի ոստիկանների հեռանալը քաղաքից, Մադրիդը նրանց գործուղել էր հանրաքվեն խափանելու հանձնարարությամբ։ Ես այստեղ եմ իմ իրավունքները պաշտպանելու համար, ես դեմ եմ ոստիկաններին, ովքեր ծեծի են ենթարկել իմ ժողովրդին, երջանիկ եմ, որ նրանք վերադառնում են իրենց երկիր, որովհետև Կատալոնիան մեծ երկիր է, մենք վատ ժողովուրդ չենք։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն այսօր Փարիզում Իրաքի վարչապետ Հայդար Ալ-Աբադիի հետ զրույցում ասել է, որ Իրաքյան Քուրդիստանի վեճում պատրաստ է հանդես գալ որպես միջնորդ։ Մակրոնը եւ Աբադին քննարկել են մի շարք հարցեր, այդ թվում իսլամական պետություն կառույցի դեմ պայքարը եւ Իրաքի տնտեսությունը վերականգնելու հնարավորությունը։ Իրաքի վարչապետը հավաստիացրել է, որ իր երկրում երաշխավորում են բոլոր քաղաքացիների, այդ թվում ծագումով քրդերի իրավունքները։ Նա ասել է, որ այս պահին անհրաժեշտ է պահպանել երկրի միասնությունը։ Գրականության բնագավառում 2017 թվականի Նոբելյան մրցանակը ստացել է օրվա մնացորդը վեպի հեղինակ Կազուո Իշիգուրոն։ Շվեդիայի արքայական ակադեմիան նրան այսօր անվանել է Նուրբ Վիպասան, ով մեծագույն զգացական ուժով է աշխատում։ 63-ամյա գրողը ծնվել է Ճապոնիայում, սակայն դեռ մանկության տարիներին ծնողների հետ տեղափոխվել է Մեծ Բրիտանիա, այնտեղ կրթություն է ստացել եւ անգլերեն է գրում։ Նոբելյան մրցանակի հետ մեկտեղ նա կստանա 1,100,000 դոլարի դրամական պարգև։ Նա հեղինակել է 7 վեպ, բազմաթիվ կարճ պատմվածքներ եւ սցենարներ։ Օրվա մնացորդը հրատարակվել է 1989 թվականին։ Բրազիլիայի ոստիկանությունը ձերբակալել է երկրի օլիմպիական կոմիտեի նախագահ Կարլոս Նուզմանին։ Նա կասկածվում է Ռիո դե Ժաներոյում 2016 թվականի ամառային օլիմպիադան անցկացնելու համար միջազգային օլիմպիական կոմիտեի որոշ անդամների կաշառելու մեջ։ Ձերբակալված է նաև Բրազիլիայի օլիմպիական կոմիտեի նախկին տնօրեն Լեոնարդո Գրյուները։ Երկու ձերբակալությունները կատարվել են անազնիվ խաղ անվամբ հետաքննության շրջանակներում։ Մյունխենի Բավարիայի մարզիչը վերանշանակվել լեգենդար մասնագետ եւ նախկինում հայտնի ֆուտբոլիստ Յուպ Հենկեսը, ով թիմը կղեկավարի մինչև ընթացիկ մրցաշրջանի ավարտը։ Հենկեսի ղեկավարությամբ Բավարիան մեծ հաջողություններ է գրանցել Բունդեսլիգայում եւ Եվրոպայի Չեմպիոնների լիգայում։ Հենկեսի ղեկավարությամբ ժամանակին Չեմպիոնների լիգայի գավաթը շահել է նաեւ Մադրիդի Ռեալը։ Հենկեսը փոխարինում է Կարլո Անչելոտին, ով անցած շաբաթ պաշտոնանք է առվել Փարիս Սեն-Ժերմենի հետ խաղում Բավարիայի կրած պարտությունից հետո։